Ռուսաստանցի իր գործընկեր Դմիտրի Մեդվեդևի հետ հանդիպմանը հետևած ասուլիսին Հայաստանի վարչապետ Կարեն Կարապետյանը հայտարարել է. Мы очень удовлетворены сегодняшними переговорами и теми результатами и поручениями, которые были. Գոհայացից այն համաձայնագրերից, որ կնքվել են եւ այն հանձնարարականներից, որ արվել են հանդիպման շրջանակներում։ Կարեն Կարապետյանը նաեւ ընդգծել է, որ որպես տուրիստական երկիր Հայաստանը այնքան էլ գնահատված չէ ռուսաստանցիների կողմից եւ հույս է հայտնել, որ այսօր ստորագրված համաձայնագիրը, որի շնորհիվ ռուսաստանի քաղաքացիները կկարողանան այցելել Հայաստան ներքին անձնագրերով, դրական տեղաշարժ կգրանցի նաեւ այս բնակավարում։ Ասուլիսին Կարապետյանը Մեդվեդևին հրավիրել է Հայաստան։ Ինչ վերաբերում է Ռուսաստանի վարչապետին, նա հայտարարել է, որ բանակցությունները ինչպես միշտ կառուցողական են, հագեցած եւ բարեկամական, ընդգծել է, որ նաեւ էներգագիրների ցածր գների առևտրաշրջանառությունը երկու երկրների միջև չի նվազել, այլ աճել է, անցած տարի մասնավորապես գալիորեն աճել է Հայաստանից Ռուսաստան ներմուծվող գյուղատնտեսական ապրանքի քանակը։ Բացի այդ, Մեդվեդևի փոխանցմամբ այսօր կան մի շարք համատեղ նախագծեր գյուղատնտեսության ոլորտում։ Քննարկվել է նաև ներդրումների հատուկ հիմնադրամ հիմնելու հարցը, բայց այս հարցը դեռ մշակման փուլում է։ Есть идея, связанная с созданием специального фонда для этих целей. Իդեպ հանդիպմանը Կարեն Կարապետյանը հավաստիացրել է իր ռուսաստանցի կոլեգային, որ այսօր Հայաստանում անց են կացվում մի շարք բարեփոխումներ, բարենպաստ ներդրումային միջավայր ձևավորելու նպատակով, եւ որ Հայաստանի իշխանությունները ուրախ կլինեն ողջունել ռուսաստանցի ներդրողներին։ Թե հատկապես ինչ առաջարկների մասին է խոսքը, լրագրողների ներկայությամբ Կարապետյանը չի մանրամասնել։ Ռուսաստանի վարչապետն իր խոսքում մի քանի անգամ շեշտել է, որ Եվրասիական տնտեսական միությանն անդամակցելը օգուտ է բերել Հայաստանին, մասնավորապես այդ անդամակցության շնորհիվ է, որ անցած տարի շուրջ 70%-ով աճել է Հայաստանից Ռուսաստան արտահանումը։ Մեդվեդևի մերձ Մոսկովյան նստավայրում այսօր անցել են հայ-ռուսական բանակցությունները, որոնց արդյունքում ստորագրվել են նաև մի շարք պայմանագրեր, այդ թվում նաև ռուսաստանի քաղաքացիների համար ներքին անձնագրերով Հայաստան այցելելու մասին համաձայնագիրը եւ ռուսաստանի արդյունաբերության եւ առևտրի ու Հայաստանի տնտեսական զարգացման եւ ներդրումների նախարարությունների միջև հուշագիրը։ Հիշեցնեմ, սա Կարեն Կարապետյանի առաջին պաշտոնական այցն է արտերկիր եւ հանդիպումը սկսելիս ռուսաստանի վարչապետը սա ընդգծել էր։ Հայաստանի վարչապետը Մոսկվայում Մեդվեդևի հրավերով այս երկորիա է Ռուսաստանում։ Հայաստանի դեսպանատանը Կարեն Կարապետյանն այսօր երեկոյան հանդիպում է հայ համայնքի ներկայացուցիչների հետ, վաղ առավոտյան արարողակարգի համաձայն այցելելու է անհայ զինվորի հուշարձան, իսկ կեսօրին մոսկովյան ռեստորաններից մեկում հանդիպելու է մի խումբ Մոսկվայաբնակ հայ գործարարներին։